Այսինքն Նորաշեն երկրորդ շենք, չէ՞։ Նորաշեն 6 6-ն է, 6։ Նորաշեն 6-րդ շենք։ Թաղապետարանն է պատասխանատու։ Թաղապետարանը չէ՞ պետք է անի։ Լավ է։ Եղավ արդեն ամիս ու կես։ Միջև մի հատ փորձանք։ Միջև էլի թազա մարտնգնի, նոր ֆայմեն գան սարքեն։ Բայց տակով ինչ ա անցնում։ Հենա, նայում ջրագծի բան ա, խողովակ ա դրած։ Ամիս ու կես եղավ։ Ոչ կես կա, ոչ իրական ասկեր։ Ամիս ու կես էս վիճակն ա։ Էշ մի սատկի գարուն կգա։ Չի գա, չէ գարուն։ Գարունը չեկավ ամառ։ Հա։ Էսի պտի վտանգավորել է, Հենց կրոտի վրա, նայ, սենց մեքենաները գալիս են մտով գա ու վեր ասում են գյաբարլամի շլնի։ Իշու ամիջին հնավ է, հարպեր։ Դա շանցան աղբին է գենե գավել է։ Չեն գնես։ Չտեսար փոսը։ Եկա փոս է։ Չեն գնես։ Զորով խոսում ես։ Ամեն անգամ հեծանվես քշում ես փոսից փախցնում ես, չէ՞։ Բա որ չընկնես փոսը։ Ֆուտբոլ ա խաղում, մի հատ է գնդակ ստեղ ա տրակե ֆուտբոլի, չէ՞։ Հենա։ Նորաշեն 6-րդ շենք։ Բա էսի որ հատվածն ա ժողովուրդ։ Էսի որ փողոցը ոնց ա։ Հա Բաշինջաղյան էլի, հա։ Հեն, տո տար մոխրոտիկին ուր ես պանում։ Տո մոխրոտիկին տար իր ուզած տեղը, վայ։ Մոխրոտիկը բարի հեքիաթի հերոս ա։ Տես շրջանցվա, որ չընկնի փոսը։ Հեծանիվը քշում ես, վախում ես կարող անգնես փոսը, չէ՞։ Ժորդ, բա վերջին անգամ երբ եք թաղապետարան, քաղաքապետարան ասե։ Մի ամիս ու կես է այս վիճակն ա։ Հələ շատ էլ, չէ։ Հա։ Ասել եմ, որ այս մարդելաշ գույգենի, սա որ ու կյամա պկանակը, կայսլայինք նեշիկ, ոչ մտին չճիշ։ Քանի հարկանի ա։ Ասել ու արկան մի քանի շենքեր։ Abrես։ Փոսը փախցնում է մարդը, ինչ անի բա, հո փոսը չի ընկնելու։ Ոզես կարող ավտոն բերի միջացնում ավելի դժվար է։ Քանի եկել ես այս ուրն է չի աշխատի, ախբերատին եկ ուր է։ Չգծավ։ Ստո էսա կարևոր, էսի։ Ուրնել է կար, տակկակ ես է, դեպը նստած եմ ախբեր։ Դե որ դղկա չես քնի էլի, աչքի չես կարող կպցնես։ Հունիսի 4-ն է, Երևան, Աչափնակ վարչական շրջան, Նորաշեն 6-րդ շենքի ապրում ենք, 12 հարկանի մի քանի շենքեր են այստեղ, ոնց որ ասում են էլիտար շենքեր, ու ըստ բնակիչների մեկ ամսից ավելի է, այստեղ այս վիճակն է, նույնիսկ քաղաքացիները նշում են բնակիչները, որ երկու անգամ երեխա է ընկել հեծանիվով այս փոսը, 3 անգամ էլ ավտոմեքենաներ գիշերային ժամերին ու բնակիչները նշում են, որ մի քանի անգամ դիմել են Աչափնյակ վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմ, խոստացել են, որ կգան եւ խնդիրը կլուծեն, սակայն
չեն եկել, են որ ասպա ձայն բարբարո հանապատի։ Հիմա երևի սպասում են, որ հերթական երեխան ընկնի կամ հերթական ավտոմեքենան ընկնի, վիրավորվեն մարդիկ, խնդիրներ ունենան առողջական, տեղափոխվեն հիվանդանոց, նոր պատասխանատուները կբարեհաճեն, գան այս խնդիրը լուծեն։ Իդեպ այս դիտավորի տակով անցնում է գոյուղու եւ խմելու ջրի խողովակները, ու եթե հրատապ հարցը չլուծվի, այդ ձեր արած աշխատանքը գնալու է ջուրը ընկնի, կոտրվելու են այդ ջրատարների համար անցկացված որակով այդ ջրախողովակները, բայց հիմա տեսնում եք, այս վիճակն է, երևի թաղապետին, որ մի հատ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը մի հատ փոքր, այնքան որ ասի լսի Կապուտիկյանի ոճով լսիր որդիս պատգամ որպես ու ասի այս խնդիրը արագ լուծեք, քանի չի ավելի բարդացե 1-2 ժամվա աշխատանք է այստեղ։ Բարձրահարկ շենքերն է, տեսնում եք։ Մարդիկ անցնում են։ Ներես ա կտեսնեք, այս վիճակն է։ Թազա փոխած կապիտալնի չեն մտածում։ Այս է բարձրահարկ շենքերը։ Ստողով էլ շարժը շատ մեծ է ավտոմեքենաների։ Էսի որ փողոցներ։ Որ փողոց, Բաշինջաղյան։ Բաշինջաղյան, այս էլ Բաշինջաղյան փողոցն է։ Բաշինջաղյան փողոցից էլ մեքենաները գալիս են, մանավանդ ասում են, այն վարորդները, ովքեր տեղյակ չեն լինում այս փոստին, ողջագուրվում են փոստի հետ։